Մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նիստի ժամանակ ճիշտ եք ասում, որ լռեք, որ մենք այդ ժամանակ չենք ստեղծել էթիկայի հանձնաժողով, ճիշտ եք ասում։ Նա դուք ձեզ կարգ եւ մի ընդհատեք ինձ, այ հիմա էլ եք ձեզ արդեն պահում ոչ հարիր։ Անջատեք խոսափողը Տիկին Թովմասյանի։ Տիկին Թովմասյան, կարող եք հետևել իմ հրահանգներին։ Հա, խնդրում եմ, հարգելի գործընկերներ, դադարեցրեք քննարկումը։ Պարոն Արշակյան, այստեղ ես կանգնած եմ, դուք անջատում եք իմ խոսափողը։ Էս ինչ վարք է ընդհանրապես։ Զեկույց եմ ներկայացնում եւ տեսակետ հայտնելու իրավունք ունեմ։ Դուք չեք ստեղծելու ինձ։ Դուք այստեղ նախագահող եք եւ դուք պիտի ռեգլամենտը դադարեցրեք, հիմա ձեր խմբագիրը չեք։ Էս ինչ վարք է։ Երբ որ դուք պատգամավորին վիրավորական արտահայտություն։ Իսկ դուք չեք լսում ձեր խմբակցության քարտուղարի վարքագիծը։ Դե ուրեմն երբ որ նույնական վերաբերմունք կլինի, նոր կասեք։ Հիմա թույլ տվեք շարունակեմ ելույթը։ Դուք չեք կարողանում լսել ձեր Ես լսում եմ եւ ես դե արձագանքեցի ու հիմա ես շարունակում եմ իմ խոսքը։ Մի հատ խնդրում եմ անջատեք Տիկին Թովմասյանի խոսափողը, որովհետեւ ինքը չի կարողանում լռել եւ լսել։